Փառք Հիսուսին կարճատև ընդմիջումից հետո նորից առիթ ունենք միասին հանդիպելու եւ միասին աղոթքաժողովին մասնակից լինելու։ Տեր օրհնի բոլորիդ, օրհնի մեր ներկան, մեր ապագան եւ մեր ամեն մի իմացածը թող վերի ծննի։ Թեման այսօրվա Մաթեոս ավետարանն է, արդեն ինչքան ժամանակ է Մաթեոսով են գնում ու Փառք Աստծուն, որ մեզ համար ահագին լավ սնունդ կա սրա մեջ։ Ուրեմն պետք է կարդանք 12-րդ գլխի 43-րդ համարից սկսած։ Չար ոգու վերադարձը։ Երբ ոգին մի մարդուց ելնի, անջուր տեղերը պտտի, հանգստություն փնտրի ու չգտնի, այն ժամանակ կասի. Դառնամ նորից իմ տունս, որտեղից ելա։ Կգա, այն կգտնի պարապ, մաքրված, հարդարված, այն ժամանակ կգնա եւ իրեն հետ կառնի 7 ուրիշ ոգիներ, իրանից ավելի չար ու մտնելով այնտեղ կբնակվի։ Այն մարդու վերջը առաջինեն գեշ կլինի։ Այսպես պիտի լինի այս չար ազգին։ Ուրեմն այսօրվա մեր թեմայի բուն նպատակը ո՞րն է։ Նայեք, ոնց որ աշխարհում է, չէ՞, օրինակ նայում ենք ինուխտում Հեսուի բաներ, որ նայում ենք, հիշում եք Հեսուն վեկալեց լրտեսներ ուղարկեց, հետախույզներ, որ գնային թշնամու այդ երկիր և ինչ անեին, լրտեսեին։ Սինքը եթե ուզում ես թշնամուդ հաղթես, դու պետք է իմանաս իրար ռազմավարությունը։ Հիմա այսօր մեր հետ կռվում է, մարտնչում է, այսինքն ոնց որ չարը բարի չէ, այ տենց սատանան դևերի միջոցով պատերազմ է վարում հոգևորների հետ։ Ու որպեսզի մենք միշտ կարողանանք հաղթանալ, ազ դու զգանք հնարավորինս շատ, մենք պետք է իմանանք դևերի ռազմավարությունը, մենք պետք է իմանանք իրանց ամեն մի տեղաշարժը ոնց հարնում, իրա տեղաշարժի ժամանակ ինքը ինչ ռազմավարություններով է ընթանում առաջ։ Եղավ, ուրեմն շատ կուզեմ, որ ուշադի լեք, որովհետև մի դևերի շատ կարևոր հատկանիշներ են գնայելու, շատ իրանց բնավորության գծերն են գնայելու ու կտենակ, որ իրականում ինչքան օգտակար կլինի, որ ես իրանց պահը իմանա։ Ուզում եմ մի սկզբից նայենք, ասում ա, երբ պիղծ դևը մարդուց ելնի, անջուր տեղերը կպտտի, առաջի հերթին, ուստի ինչ ենք տենում, որ դևերը կարողանում են ճանապարհորդել։ Պատկերացիք, չէ՞, դևերը կարողանում են ճանապարհորդել։ Կեշան միացավ մեզ։ Հաջորդ, երկրորդ կետը ինչ են անում, դևերը որոնող են։ Համարը կարդամ նայք, ասում ա, երբ իրց ոգին մարդուց կելնի, անջուր տեղերը պտտի, հանգստություն կփնտրի ու չգտնի, սինքը որոնում են իրանք։ Ուրեմն առաջինը մենք տեսանք, որ իրանք ինչ են անում դևերը, կարողանում են ճանապարհորդել։ Երկրորդը իրանց բնավորության գծերի մեջ կա, իրանք որոնող են, ման են գալի, պրպտում են, նայում են, ստեն դե փնտրում են, ման են գալի, որոնող են։ Երրորդ բանը ինչ են անում, ուրեմն ես էլ շատ կարևոր կետ, ուրեմն նրանք նաև տեսնում են վայրը ազատա թե չէ։ Հասկացաք ինչա տեղ ունենում։ Օրինակ մենք որպես մարդ, չէ, երբ որ ես ուզում եմ նայեմ պատրաստումի ով կա թե չկա, ստեից ես պատը ինձ խանգարում է, ես չեմ կարում նայեմ, իմ տեսադաշտը փակա։ Բայց դևերը իրանք ոգի են, իրանք անմարմին էակներ են, ինքը միանգամից իր համար պատ գոյություն չունի, ինքը այսպես պատի ցենքում տենում է։ Հիմա ինքը հեռվից նայում է, որ մենք ստե նստած պաշտամունք ենք անում, իրան ես պատերը, պատուհանները, ոչին բաները չի խանգարում իրան, հասկացաք, իրանք վայրը ինչ են անում, տեսնում են, ազատա թե ազատ չի, պատկերացրեք, այսինքն հեռվից նայում է, հիմա ինքը ինչի չի կարում գա մտնի մեր մեջ ու ինչ-որ մեկին հունից հանի, որովհետև մի հեռվից նայում ա, մենք 8 հոգի ենք, չէ, ֆիզիկապես ներկա, 8-ի մեջ էլ տենում Աստծո ներկայությունը, այսինքն ինքը հիմանդեից տեսավ, այ ոչ թե տեսավ, այլ նայ հենց հիմա տեսնում ա, որ ոչ թե 8 հոգի կան, 8-ն էլ զբաղված, 8-ն էլ Աստծո ներկայությունով լի են,
իսկ որտեղ Աստծո ներկայությունն է, ընդեն անխաղաղություն չկա։ Դևը չի կարող ընդեն մտնել։ Հաջորդ կետն եմ ուզում որ նայենք։ Դևերը ունեն մտածելու կարողություն։ Հիմնավոր եմ ասածս։ Ասմա փնտրում են ու չեն գտնում, այն ժամանակ ասում են. Դառնանք նորից, դառնանք իմ նորից իմ տունս, որտեղից եկա։ Այսինքն չէ, նստեմ մտածում, ի՞նչ անեմ։ Մտածելու կարողությունն են, մտածում են դևերը։ Պատկերացնու՞մ եք։ Հիմա ասենք թե եկել էր հերվից նայեց, մեզ տեսավ, չէ, տեսավ, թե չի կարում գա, ինքը մտածում է, լավ, ստել չկարացի գամ, բայց հիմա ուր գնամ։ Ու հիմա ինքը մտածում է, ուր գնա։ Որտե՞ղ գնա դատարկ անոթ գտնի, որ մտնի ընդե։ Մտածելու կարողություն 6-րդ կետը։ Դևերը տարինակ բան եմ ասում, բայց հավատացի ու հավատ ունեն։ Պողոս Առաքյալն էլա չի ասում։ Ասում է հավատում ես, լավ ես, դևերն էլ են հավատում, բայց ասում է Իրանից ինչով ես տարբերվում։ Այսինքն գործերդ դևերի նման չարա, թե գործերդ Աստծո բարի է, մտածելակերպդ բարի է, թե չարա։ Այսինքն ինչով ես տարբերվում, եթե իր արած բաները չես անում, մերժում ես, ուրեմն Աստծով ես լեցում։ Ուրեմն նայեք, մտածելու կարողությունը, այն ժամանակ ասում է, ետ դառնամ նորից իմ տունս, որտեղից ելա։ Ինքը հավատում է, որ գնան դե, նորից կարա մտնի։ Հավատում է, որ ընդե դատարկ, այսինքն մի հետո որ գնա, ասենք, պարապ է լինի թե չլինի, ամեն դեպքում ինքը հավատում է, ինքը հավատով հետ է գնում, կամ ինքը ստեից ընդե արդեն տեսել է, որ դատարկ։ Հա, 7-րդ կետն եմ ուզում նայենք։ Դևերը հիշում են, ետ դառնամ, ուր, որտեղից որ եկել են, հիշողություն ունեն իրանք, ոչ մի բան չեն մոռանում։ Պատկերացնու՞մ եք ինչ ձև են իրանք զինված, ու իրանց հանձնարարվածի մեջ իրանք չեն պարտվում, այսինքն պարտմեն են ժամանակ, երբ որ իրանց դեմը հոգևոր է, բայց երբ որ իրանց դեմը հոգևոր չէ, իրանք ոչ մի պատերազմ տանուլ չեն տալիս, բայց իրանք միշտ հնազանդես սատանայի խոսքին, ինչ ասավ կետարկե տանում են։ Գիտեք, օրինակ ես մի հատ ձեզ գաղտնիք բացեմ, ամեն օր ասենք դևերը սատանայի հետ ժողովի են նստում ու քննարկում, միլիարդներով դևեր գոյություն ունի, քննարկում են, թե Աստծո որ զավակը ինչ թերություն ունի, Աստծո որ զավակը ինչ ուժեղ կողմ ունի, ու որ կողմից կարան այցելեն, ու որ կողմից փորձեն թուլացնեն, իրանք ամեն օր ժողով են անում։ Դրա համար առաքյալ ասում է, ամեն օր մեզ ասում, քննեցեք ձեր անձը, արդյոք դուք Քրիստոսի մեջ եք։ Այսինքն երբ որ մենք ամեն օր քննում ենք մեր անձը, նաև իրանց ժողովի հետ մենք անընդհատ զիվում ենք, մենք անընդհատ շինվում ենք, անընդհատ նորոգվում ենք, այսինքն մեր պատրաստվելով մենք տապալում ենք իրանց ծրագրերը, իրանք ինչ որոշել են, որ երկրին դերքում, որ պետք է բարձրանան վերև գան, Աստծո զավակների համար այդ խնդիրը ստեղծեն, այսօր դու նորոգվեցիր, իրանց ծրագիրը քեզ համար ձախողվեց, որտեղ դու Հիսուսով խաղթեցիր, դու Հիսուսով տապալեցիր, այն կնիքը, որ քո վրա կա, դու դրան հավատարի մնացիր, որն է մեր կնիքը, Հիսուս անունը։ Նայեք, այս չիպավորման մասին, որ խոսում են, ուրեմն ասում է, օրենք են հանել ամբողջ մարմնի մեջ, ամենահեշտ շուտ այն մասը, որ չի տականում, միշտ ինքը շուշուտ արագ հովանու տականում, այսինքն ամենանորմալ ստաբիլ տեղը, դա մարդու աջ ձեռն է, այս մասը մեկ էլ ճակատ։
Աստու ինչի են ստեց անոտ եւ ինչ Աստու աչկնիկը որ դիալնելու մեր ճակատին ու մեր ձեռին էն էլ ուզում ատի դնի բայց երբ որ ամեն օր դու պատրաստվում ես քո կնիկի լուսերը վառում հերվի ծերեում որ Հիսուսը քո մեջ է հերվի ստենում որ քո մոտ անելու բան չունի ամեն օր լացվում մի հատ բան ենք ցե չգիտեմ նայեք թե չէ դևերը մտնում են դժոխք ու սկսում գոռալ Asmen ince elin asma eli sıran kavotum el. Çi karım tapansı. Yine hiç kan devir kavur amen ur tapalı mı nasıng? Ana tat ujere kutakum ujere kutakum ujere kutakum vur hoke vur asen ujere antani kan den. Uş kan kutakum ne kanes hoke vur ne zguma harcakum an uje. Aveli an norok fum. Dera hamar mişt. Mişt haktum. Քո վրա ասենք թե այսօր աշխատում ակ ցենք թե նայեք այն մի հոգի վրա 6000 դևեր չի հարցակվի հիշում եք որ ասում է լեգիոն այ մեր անունը 6000 հոգին մի հոգու էր զորով պահում լսում եք 6000 դևը մի հոգու բռնել էր այսինքն սա ի՞նչ անշանակում որ թե առողջ հոգևորել ես դու 6000 դևին կարաս բռնես դու 100000 դևին կարաս բռնես դու մի միլիարդ դևի կարաս բռնես որովհետև կոներսին ավելի հզոր է քան զնավոր աշխարհում 8-րդ կետը դևը ինչ է անում դևը կարողանում է ծրագրավորի ծրագրեր մշակի հիշում նոր նայեցիք չէ իր կարողությունները դες ասում է իմ հետ 7-ը դևել վեկա մտածում այսինքն մենք 4-ով չկարացինք հաղթենք հիմա 7-ը պետք է տանեմ այսինքն նստում ծրագրում եմ հաշվարկանում մտածում եմ պատկերացնում եք ինչերի անդունակ ում հետ գործ ունես սա մենք ոչ թե պետք է իմանանք որ վախենք այլ մենք պետք է իմանանք թե որ կողմից ենք իրան թուլած դες ինքը ծրագրավորում է որ գա չէ Իս դու ծրագրավորում ես թե ոնց տապանես իրան։ Ռուսական վերտալյոտներ կա, տանկեր կա այդ ձև, ուրեմն այս T-90-ներն էլ որ բացել են, սարքել են ուրեմն։ Նայեք, ուրեմն այս Ղարաբաղի պատերազմի ժամանակ Բաքուն այս տանկերից առել է։ Ուրեմն այս տանկերը գիտեք ոնց է։ Իրա վրա հատուկ բան ունի դրած, ծրագրավորում ես տեսակ, որ իրա վրա հենց կրակում են բոմ միշտ ռակետ են կրակում կամ միշտ գրանամյոտով գրանտամյոտովանով ինքն ասեմ մոտապես 300 մետր հեռավորության վրա ինչ որ իրա վրա գալիս ենք լիկվիդացնում ինչ որ զայնային բաներ արցակում այդ էկոխ ռակետին հեռու իրանից 300 մետր հեռու ոչնչացնում այս տանկերն են վերտալյոտներն են ու երբ որ էս պատերազմը սկսեց թուրքը էս իր էս տանկերով շատ էր հպարտացել որ հայրին պետի հաղթի Ու այս տանկերից եթե չեմ սխալվում 18 թե 19 հատ մոտավոր եմ ասում հաստատ չեմ հիշում հայերը խփեցին այս տանկերից Գիտեք ինչն էր պատճառը Թուրք տանկ առել վերել էր բայց չեր իմանալ որ այդ համակարգ ունի որ օգտագործի Ու հայերը իրաց այդ տանկերը սաղ տանկացրին Ու ասենք սովորական զենքերով պայթացրին Ինչի համար հզորը պարտվեց Ինչի համար, որովհետև իր ամբողջ կարողությունը չօգտագործեց։ Այսօր Աստված մեզ այնքան շատ կարողություն է տվել, որ ասենք դու մենակ, եթե քո վրա մի միլիարդ դևել գա, դու մի միլիարդին կարաս տապանես։ Հիսուսով, այո։ Կարաս տապանես միայն Հիսուսով։ Պատկերացրիք, բայց եթե տիրոջ տված ես իշխանությունը չօգտագործես, հաստատ իմացի, որ ինքը գծերից կգցի։ Կքանդի, կավիրի հողին կհավասարացնի։ Այսինքն, եթե ամեն օր դու պատրաստված ես, քանի հոգով ուզում ես գա, ի՞նչ ձևի ծրագրեր ուզում ես անել, դու գիտես թե ով է քո մեջքին կանգնած։ Դու գիտես թե դու ումով ես գնում առաջ։ Գիտես, երբ որ Առաքյալը ասում է, որ Սատանային հակառակ կանեք եւ նա կփախչի ձեզանից։ Ուզում եմ ասել մի հատ հետաքրքիր միտք կա, էլի ես սրա վրա մի քիչ ավելի ցած ուշադրություն դարձնենք։ Նայեք, եթե ես Սատանային հակառակ կանեմ, այսինքն իմ մեջքիս հետեւ ինքն է կանգնում, չէ՞։ Այսինքն այդ ժամանակ, որ նայում ես ցած մարդկային բանը, ուրեմն ես կտուժվեմ, չէ՞։
դիկունքից։ Բայց գիտես հարցը որն է։ Երբ որ ես իրան մեջքով եմ կանգնում, բա դեմքով ու՞մ եմ կանգնում։ Հասկացա՞ք։ Երբ որ դու դեմքով Աստծուն ես կանգնում, Աստված քո մեջքդ պահի։ Ուրեմն միշտ դեմքով Աստծուն կանգնի, որ մեջքդ ամուրելի։ Երբ որ Սատանան մեր մեջքի հետևից ասենք վախում է, ինքը ոչ թե վախնում է, որ ես լավ պարապած էի, լավ մկաններ ունեի, ես ինչ մեջք ունեի, չէ, ինքը փախչում ընդամենը մի բանից, որովհետև Տերն ա նայում իրան, Տերն ա նայում իրան, ում առաջ կանգնես, ում առաջ, Սատանան իր ամբողջ կարողությունով նաև հարձակվեց ընդամենը մի հոգու վրա, հոբի վրա, ու չկարաս տապալ այդ մարդ, մինչև վերջ մերկացրեց, ամենադաժան ցավերով խոցեց, բայց իր դժողքի ամբողջ ուժերով ինքը չկարաց հոբին ծնկի բերի։ Ինչի համար? Որովհետև հոբը դեմքով տիրոջն էր կանգնել։ Տերն էլ ասել իրան, ինչ կանես, մինակով ինչ կանես։ Պահեց, չէ՞։ Տերը պահեց։ Փառք Հիսուսի։ 9-րդ կետը էլի շատ կարևոր կետ եմ ասում, հետաքրքիր է։ Թշնամու ռազմավարությունը, թշնամու դիրքերը, բնավարությունը, նայք։ 9-րդ կետը, ուրեմն դևերի մեջ էլ կան թույլ եւ ուժեղներ։ Չգիտեմ, գիտեիք թե չէ։ Դևերի մեջ կան թույլ եւ ուժեղներ։ Այսինքն, երբ որ ես դևը ասում ա եւ գնա, գնաց եւ ինչ արեց, նայեք, ասում ա այն ժամանակ կգնա եւ իրեն հետ կառնի 7 ուրիշ ոգիներ, իրենից ավելի չար։ Պատկերացրիք, իրենից ավելի չար։ Այսինքն, այն ում մեջից որ դուս են եկել, չէ՞, այն մարդը կարողացել ասենք այս 4-ին քշի։ Հիմա այս 4-ը իրանց վրա վստահ չէ։ Եվ որպեսի նրան տապալեն, իրանց հետ 7-ը ավելի չար դև են վեկալում։ Ուրեմն իմացի այսօր, եթե դու ստին հաղթեցիր, սուտը գնում ա իրանից ավելի բարդ բան ա բերում, հիմիկ էլ կեղծիքին ա բերում, իրա հետ ասենք թե գնում ա այդ կեղծիքի հետ միասին, հիմիկ էլ ձևին ա բերում, որ փորձի ձևավոր սարքի, հպարտությանն ա բերում, գոռոզությանն ա բերում, ու ավելի հզորներին ա բերում։ Հա, ու ասենք ես ամեն մեկը մի տարբեր դև ա, բայց ինքը գիտակտես, օրինակ ես հիշում եմ, որ ասենք երեխա վախտերը մեզ ասենք, որ հանկարծ ծեծում են, գնում ենք թասի բենք բերում, խենք թասի բերում, իմ ուժը չէր պատում ես ծեծեմ, ասենք ձեր հետ էլ եղած կլի, որ փոքր ժամանակ ես ծեծել եմ, ասել ես ասա սպասի գնամ, ես կամ տես ինչ եմ անելու, ասելու նպատակը որն է եղել, որ գնաս մի հատ մի քանի հոգի ուժեղ վեկալես բերես, որ քո դիմացինից ուժեղ ալի, չէ, դևերը նույն ձև են, գնում թասի բա բերում 7 հոգի, որ են մեկը, որ ես 4-ին ճնշել ա, հիմի այդ մեկին տապալեն, զգում եք ինչ ձև են գործում, սրանք սաղ հիշեն։ Երբ որ դու ինչ-որ զգում ես, որ քո մեջ մի հատ վատ բնավորության, ինչ-որ մի հատ չար ցանկության, չար մտածելակերպի հաղթիր, սրանից հետո հանգիստ մի եղիր, այն ինչ-որ դու հանեցիր, ինքը մի փորձելու է ավելի դաժաններին բերի ու գա։ Երբ որ դու կռվում ես, որ ասենք թե չար բանի չնայես, ինքը գնում է ավելի չար բաներ ա բերում, որ քո աչքի առաջ չար։ Այս ընթացքում դու պետք է տիրոջ մով ուժեղանաս, որպեսի հաղթողը դու լինես։ Ուրեմն 9-րդը որն էր, որ դևերի մեջ էլ կային ինչ՝ թույլ եւ ուժեղներ։ Մյուս կետն եմ ուզում նայենք։ Ուրեմն դևերը կարողանում են մարդու վրա ազդել։ Ինչ ձևով։ Նայեք, նկարի միջոցով։ Ինչ նկարներ կարա լինի, որ մարդու վրա ազդի։ Այսօրվա երիտասարդությանը, մեր աղջիկներ, մեր տղաներ, ամեն տեսակի այլանդակություն,
դիվական է թուղթ ու գիրանողների մոտ որ գնում են այդ նկարները ֆիլմերի միջոցով էլ ինչերի միջոցով հագուստների միջոցով Ay es թվարկած բաների միջոցով իրանք կարում են մարդու վրա ազդել։ Երիտասարդության մեծամասնությունը այսօր մեր կա։ Հլամարա գալի գնա հակած շորերը նայ։ Ձեռից մի բան անում, չգիտի ոնց կ ասենք պապզի որ էս բանը ոն միջև կրանում այդ վեկալը ասենք 15-ը տեղ վրեն բացվում։ Որտեւ ոչ իրա հետ 20 սանտի շոր էլ չկա հակնել։ Լնայեք իս ինչ շորերա դուս գալի խանութներում նայեք։ Ոնց որ դժողքի մոդելը սախ պատրա ճղած փնթի իր վրին ասենք նայում ես զզվելը գալիս դժողքի մոդանա գալի ասինքն ամեն բանի միջոցով այսօր ուզում ա հերոստացույցը լի ուզում ա համակարգիչը լի ուզում ա հերախոսը լի ուզում ա նկարը լի ուզում ա հագուստը լի ասինքն ամեն ինչի միջոցով այսօր մենք թվարկեցինք ինքը կարում ա ինչ անի մարդու մեջ թափանցի եթե դու սրանց մեջ կաս ուզում եմ մի հատ տեղ կարդանք իրար հետ դիվահարվածի մասին հիշում եք երբ որ ծովը կտրեցին անցան Հիսուսը երբ որ ծովը կտրում ասում ես ծովի մասին չեմ ուզում խոսամ արդեն գիտեք չնայած պետք էլի դրա մասին էլի կծավալենք ուղղակի ուզում եմ փոքր մեջբերում անեմ Երբ մյուս կողմը եւ երբ մյուս կողմը գերգեսացիներ երկիր անցավ երկու դիվահարներ պատահեցին իրեն գերեզմանների ձելած սաստի կատաղած նայեք շեշտում է սաստի կատաղած ի՞նչ նշանակում սաստի որ էս վերջն է սրանից ենքում էլ տեղ չկա կատաղած նայ այնպես որ անհնար էր որ մարդ այդ ճամփայից անցներ ահա աղաղակեցին ու ասեցին Հիսուս Որդի Աստծո դու մեզի հետ ինչ բան ունես ժամանակից առաջ մեզ տանջելու համար այստեղ եկար նրանցից հեռու շատ խոզերի երամակ կար որոնք արածում էին դևերը աղաչում էին իրեն ու ասում էին եթե մեզ հանես հրաման տուր մեզի որ գնանք խոզերի երամակի մեջ մտնենք ասես նրանց գնացեք նրանք էլ գնացին խոզերի երամակի մեջ մտան եւ ահա բոլոր երամակը գահավեժի տեղի ծովը վազեցին ու ջրերի մեջ մեռան։ Խոզարածներն էլ փախան եւ քաղաք գնալով պատմեցին դիվահարին պատահած բաները։ Ոստի բոլոր քաղաքը Հիսուսի դեմ ելավ ու երբ տեսան նրան աղաչեցին, որ իրենց սահմաններից գնա։ Ովքեր են այս երկու դիվահարվածները։ Այս հատկանիշները, որ նայեցինք դևերի։ Այ իրանք թույլ են տվել, որ դևը իր այս ռազմավարությունով մտնի իրանց մեջ։ Ու այս երկու հոգին են, քան էին կատաղած, ասում ասում սաստիկ, դե շեշտում ասում ասում որ այդ ճամփով մեկը չէր կարա անցներ։ Բայց երբ որ եկավ են իրական մեկը, ինչ արեցին այս երկու դևը, դիվահարները։ Խնդրեցին ասեցին գոնե մեզի։ Առաջի հերթին ինչ արեցին ճանաչեցին չէ՞ ովա հա հա գիտեք ի՞նչն է ահա որ նայեք մի հատ ստեից շատ շատ ճիշտ շատ տեղի խորհուրդ կա որ ինձանից սկսած ամեն մեկից պետք է այս մարդիկ տես իրանց սխալների համար դիվահարվել են չէ Սատանան երբ որ մարդուն բռնում է իր դևերի միջոցով, նայեք ինչ ա տեղի ունենում։ Մարդուն են աստիճանի ա մերկացնում, ստորացնում ու գողանում ա մարդու հիշողությունը։ Գիտեք ինչի։ Դևերը ճանաչում էին այս մարդկանց հորը։ Հիսուսի Աստծո։ Բայց դիվահարները չէին ճանաչում իրանց հորը։ Իրանց աղբորը, իրանց տիրոջը չէին ճանաչում, Հիսուսին չէին ճանաչում իրոք, որովհետև Սատանան իրանց հիշողությունը գողացել էր, իրանց բթացրել էր, իրանք օտարացել էին։
այն մարդը, որ չարով բռնվում է, ինքը բոլորին սկսում է ուրանալ։ Բոլորին սկսում է ուրանալ։ Դուք պատկերացնում եք այս դիվահարների վիճակը։ Ուղղակի ես ինչի համար էս պատմությունը մեջ բերի։ Նայեք, երբ որ ասում է ինչ է քո անունը, ասում է լեգիոն, չէ՞, որովհետև մենք շատ ենք։ Այսինքն լեգիոնը 1000-ից մինչև 6000 հոգեանոց բանակ է։ 1000-ից 6000։ Հələ դու պատկերացրա, որ միաժամանակ այս մարդու գլխի մեջ 6000 հոգի խոսում են։ Դու պատկերացնում ես այս մարդու վիճակը։ Այդ դրա համար են ասում դիվահարված։ Այդ մարդը ինչ է հիշի։ Այդ մարդը ինչի վրա կենտրոնանա։ Իրան ներսից խելագար են սարքում։ Դե վերելյոքս պիտարը։ Դե ձեր դեմն լավ միտքը մտքեր խոսում ա։ Ասում մտքեր գալիս, հենց էդ է դիա։ Եթե մարդը մտքից ցույլ է, խառը ոչ մի բան, երբ ուրիշի դեր հավաքում հավաքում։ Կողմնակի նորմալ բան չի լսի։ Իսկ արդեն ինքը սա փագա հաս։ Մտքը ասում է չի, մտքեր է գալիս։ Հենց էդ է Այսինքն այդ ժամանակ, երբ որ զգում ես տարօրինակ ինչ-որ երևույթներ, զգում ես մի անգամից, ուրեմն իմացի, որ քո կարդալը, քո աղոթելը պակասել է։ Մի անգամից պետք է մտնես սրա մեջ ու սկսես կարդալ։ Գիտես ինչ, ինչով լցվում ես, այն էլ վայելում ես։ Ես թողես դիք շարունակի իր խոսքը, իր ձայները, որ դա իր դեմը պետք է առնես։ Մի անգամից։ Եթե մի փոքր թողեցիր, ինքը կավելացնի, ինքը կծաղկացնի։ Էդի Այն անգամ մեկը խոսում էր, ասում է, ինչ էր ասում, որ այս մարդիկ հիշում էին Աստծուն։ Ասում եմ, լավ, եթե հիշում էին Աստծուն, իրանք ինչ էին իմ Աստծո դեմ։ Եթե իրականում իրանք ճանաչում էին ու գիտեին, իրանց ներսից պետքա դևերը չխոսային։ Իրանց Սուրբ Հոգու տաճարը պետքա դևերի բնակատեղի չլներ։ Սուրբ Հոգու տաճարից դևերը խոսում էին Աստծո հետ։ Պատկերացնում ես։ Տաճարի ներսից դևերը խոսում են Աստծո հետ։ Չէ՞ որ Պողոս Առաքյալը երբ որ գրում է Առաջին Կորինթացին 3:16-17-ում ասում է՝ «Դուք չգիտեք, որ դուք Սուրբ Հոգու տաճար եք»։ Եվ ով որ ասում է Սուրբ Հոգու տաճարն ապականի, Աստված էլ նրան պիտի ապականի։ Եվ Սուրբ Աստծո տաճարը ասում է, որ դուք եք։ Հիմա այս մարդու մարմինը Սուրբ Հոգու տաճար էր, եւ այս Սուրբ Հոգու տաճարի մեջից դևերը խոսում են, պատկերացնում եք, Աստծո բնակատեղից։ Դևերը հարուստ էին, դիկները, դիվահարները հարուստ էին, ինչով ես դեր։ Դևերով։ Չէ՞։ Խոզալածներն ինչով էին հարուստ։ Բայց ընդհանուր առմամբ այս խոզարացները այս երկու դիվահարվածից ոչ մի բանով չեն տարբերվում։ Նրանք էլ էին բռնված, նրանք էլ էին դիվահարված։ Գիտեք ինչի համար։ Վերջում Հիսուսին ինչ էին ասում։ Գնա մեր սահմաններից։ Այդ խոզարացներին։ Հա։ Հիմա նայեք, Հիսուսը վեկալում է մի հատ հետաքրքիր բան անում։ Իր հոգի, իր առաջ կանգնած է մի բազմություն, խոզերի տերերը, ֆերմերները, եւ այս կողմն էլ կանգնած են երկու հոգի դիվահար։ Ինչ անում Հիսուսը։ Դիվահարներին մերկացնում է դևերից, խոզարացներին իրանց հարստությունից։ Այսինքն ում ինչը որ խանգարում էր, որ ընդունեին կենթանի Աստծո ներկայությունը, ինքը նրանց այդ խանգարող բաներից մերկացրեց։ Եվ նպատակը մերկացնելու ոչ թե նա էր, որ այս մարդկանց ցավ պատճառեր, այլ նպատակը նա էր, որ երբ որ իրանց մերկացրեց այս երկու կոմի ժողովրդին, իրանց կանգնացրեց կենթանի Աստծո ներկայության մեջ, մերկ վիճակում։ Պատկերացրիք, այսինքն իրանց հասցրեց մի աստիճանի, որ իրանց էլ խանգարող բան չկար։ Ու նայեք ինչ ձևով մերկացրեց։ Դևերը ասում են, Հիսուսին ասում են,
երբ որ մեզ կհանես, մեզ հրամայի, որ գնանք խոզերի մեջ, չէ, ու Հիսուսը ինչ ասեց, ասեց գնացեք, այսինքն բանից դուրս է գալի, որ Հիսուսը դևերի կամքը կատարեց, բայց ինչի համար դևերի ուզած արեց, ոչ թե Հիսուսը դևերի ուզած արեց, այլ Հիսուսը ոնց ուզում էր դևերը նենց արեցի։ Հիսուսը ուզում էր, ոչ թե ուզում էր, ինքը պետք է տենց հաներ։ Եվ իր կամքը դա էր, իր ցանկությունը դա էր, որ դևերը պետք է գնային խոզերի մեջ։ Եվ ինչի համար, այսինքն երկու կոմին մերկացնելու միջոց էր սա։ Դիվահարին դևերից ազատեց, Եվ ես հանած դևերով էլ խոզարածների խոզերից ազատեց։ Սա Աստծո ծրագիրն էր, ոչ թե դևերի խնդրանք։ Աստված ոնց ուզում էր, ոնց կամեցավ, դևերը տենց էլ խնդրեցի։ Հասկացա՞ք։ Այսինքն այս ձևով երկու կոմը մեկացրեց, և երկու կոմին ասեց, հիմա ձեր ընտրությանը հերթ։ Դիվահարները ինչ ասեցին, մենք քեզ ենք դնում։ Այսինքն երբ ճանաչեցին դիվահարվածներ Աստծուն, երբ որ դևերից ազատվեց, ապրեց Տերը օրհնի, երբ որ Աստված իրանց ազատեց դևերի իշխանությունից, իսկ խոզարածների հետ ինչ կատարվեց, Իրանք ոչ թե ընտրեցին կենթանի Աստծո ներկայությունը, ի ոչ թե ընտրեցին իրանց փրկությունը, այլ իրանք գերագնահատեցին իրանց կորուստը ու իրանք նայեցին, որ ես մարդը ոչ թե եկել ամեզ փրկելու, այլ ես մարդը եկել ամեզ սնանկացնել։ Իրանց համար ավելի լավ էր 2000 հատ խոզը, քան թե Աստծո ներկայությունը։ Հիմա հասկանում եք, թե ինչի համար էր Հիսուսն ասում, որ սուր բանը շնելի առաջ մի գցեք, և իմ մարգարիտները խոզերի առաջ։ Հիշում եք, այն օրը խոսում ենք դրա մասին։ Հիմա այս մարդիկ, ովքեր որ Հիսուսին մերժեցին, ինչով էին տարբերվում իրանց պահած կենդանիներից։ Չէ որ նույն բնազդով էին ապրում, մտածում էին մենակ ուտելու մասին, խմելու մասին։ Ոչ մի բանով, իրանց վարքով, իրանց պահվածքով, իրանք այդ ընդհանուր չէին տարբերվում։ Ու հենց ցավալին դա էր, որ Աստված ամեն հնարավորություն տվեց, բայց մարդը իրան մերժեց։ Հիշում եք մի կարճ ժամանակ առաջ մի հատ մարդ իրան գցեց ինքնասպանելով, չեմ իմանում, որ համաշխարհարճակ ինչ-որ մի հատ դեղերի մեծ կազմակերպություն էր, որ իրան միանգամից մի օրվա մեջ ինքը սնանկացավ, միլիոնավոր դոլարներ կորցրեց ու գնաց ինքնասպանելով։ Բայց եթե մտածում ես, կարող է ինքը լավ առիթ էր, որ ինքը մերկ ժամանակ մտածեր Աստծո մասին։ Գիտես, ոչ մի բան առանց Աստծո իմանալու չի լինում, ոչ մի բան։ Աստված ամեն ինչից տեղյակ, ամեն ինչ գիտի, գիտի ոնց ա եղել, գիտի հիմա ոնց ա լինում ու գիտի ոնց ա լինելու։ Եկեք մեր հույսը մեր վրա չդնենք, մեր կարողությունների վրա չդնենք, մենք գիտենք, թե մեր արդարությունը ինչի է նման։ Սատանայի կռիվը, հիշեք, մեր դեմ չի, Սատանայի կռիվը Աստծո դեմը, որովհետև մեր վրա Աստծո պատկերն է։ Այդ դրա համար ինքը ոչ թե փորձում է մեզ նվաստացնի, մեզ ստորացնի, մեզ գցի, ինքը փորձում է ստորացնի Աստծո պատկերը իր տգետ մտածելակերպով, իր այս ռազմավարություններով։ Երբ որ Աստված մարդուն հողից պատրաստեց, հողը չշարժվեց, իրար չեկավ, մինչև չեկավ Աստծո շունչ, Աստծո պատկեր, Աստծո նմանությունը, այ իր կռիվը այդ պատկերի դեմ, այդ նմանության դեմ։ Մյուս բանը, հիշենք, որ ամենաշատ մեղքի պրոբլեմը գալիս է ինչից էթեր։ Ինչից է գալի, կարակ ասեք ժողովուրդը։ Մեղքի պրոբլեմը։ Ամենաշատ մեղք պրոբլեմը, խնդիրը ինչից է գալի։ Ցանկություններից։
Խոսալուց։ Խոսալուց։ Տեսնելուց։ Սուրբ գիրքին չի համար ասում, շատ ա խոսում եղեք։ Ասում ա շատ խոսքերի մեջ, փուչ խոսքերը շատ են, դատարկ խոսքերը շատ են, որ Պողոս առաքյալը գրում ա իշմեք, ասում ա շատ վարդապետող մի եղեք։ Ինչի համար ասում։ Նայեք, մարդը օրեկան խոսում ա մոտավորապես 30,000 բառ մի օր, մոտավոր 30,000 բառ խոսում, ու իր ամբողջ կյանքի կտրվածքով մոտավորապես իր կյանքի 13 տարին անցնում ա խոսալու վրա, քո ամբողջ կյանքի, այսինքն 13 տարի ընդհատ խոսացել ես, եթե սաղ իրար ես գումարը։ Հիմա եկեք նայենք մինչև այսօրվա մեր ապրած կյանքը, չգիտեմ, ամեն մեկս մեր տարիքի համեմատնենք, ասենք թե արդեն 7 տարիա խոսում ենք, կամ 8 տարիա խոսում ենք, կամ 10 տարիա խոսում ենք, խոսք օրինակ, հələ դեռ 3 տարի պետք է խոսանք, խոսք օրինակ, բայց ասենք եթե այսօր գցենք 8 տարի արդեն անցել, այդ խոսալու ժամը հատվածը նկատի ունեմ, ժամանակահատվածը, ասենք թե այդ խոսալու 8-րդ տարին արդեն անցել, մենք այդ 8-րդ տարվա մեջ ենք, հիմա եթե այսօր Աստված մեր հոգին առներ, ուր կգնայինք մենք։ Ապրիս, այ ինձ հարցը դա է, ուրեմն նաև շատ ժամանակ մեր պրոբլեմները սկսում ա հենց մեր դատարկ խոսքերից, մեր անզգուշ խոսքերից։ Նոր հետո արտահայտումա լեզվի միջոցով, հա դա դա արտահայտման ուղղակի մարդկա դատա դերը կահյան խոսքով ու ցավալի այն որ եկեղեցի հաճախող մարդն է խոսում, լեզվի չկա, բայց այ դատա խոսք է ինձ հետ, այ նախորդը պետք է դրույթ խոսա լավ խոսա, հասմիկի ասել է գիտես որնա որ հա պտուղը սրտից ա չէ գալիս ասես էի դա ասում ես հաստատ, բայց մարդկա երկուսն իրար հետ այո, օրինակ եկեղեցուց ինչքան մարդիկ կան որ հեռանում են, խոսքի օրինակ էլի չէ, ու գիտեք շատ ժամանակ ինչն ա պատճառը, վիրավորանք, ցուցաբերած որ ճիշտ մոտեցում են պատճառը, ցավերը, ես չեմ ասում թե հեռանողը ճիշտ ա, բայց ինքը իր հիմքերով է հեռանում։ Գիտեք, ուզում եմ նորից քանի օր հարցը գնաց խոսքին, դրա վրա եմ ուզում մի քիչ կենտրոննամ։ Ուրեմն, երբ որ ինչ-որ մեկին քցում կամ նվաստացնում ենք, ուղղակի մի պահ փորձենք հասկանանք, որ կարող է այն տերը նաև իր տերն է։ Այ եթե սենց սկսենք մտածել, համ զգուշավոր կարտահայտվենք, համ էլ զգուշավոր կվարվենք, երբ որ ինչ անենք, մտածենք, որ այս տերը հնարավոր է նաև իր տերն է, ու հիշենք, որ այս աշխարհում բոլորի տերն էլ Աստված, այսինքն մի մասը կա, որ հետ է վերադարձել, մի մասը կա, որ հետ չի վերադարձել, անառակ որդիա, բայց հլ դեռ Աստծո որդիա։ Գիտեք, ոնց որ ժահրից տեսել եք, այն ես օրինակ երեխա վախտերը մեր գեղում շատ եմ տեսել, որ գնում ենք գառներին տանում ենք արածացնելու, ասենք գառները մանավոր գնում են վերևով անց են գնում, կամ մեծ իրը մի քիչ ըմբոստ են չէ, հելում են վերևով գնում են, ասենք քայլուց հանկարծ ոտները կարող ա մի հատ այնպես քարի վրա չդնեին, այս քարը պոկվում գլորվում էր, ու երբ որ նայում էր ներքև, ինքը մենակ չէր գլորվում գալի, ինչ էր տեղի ունենում, ինքը գալով խփում էր այն մի քարին, այն մի քարին, մի քարին, այն մեկ, այն մեկին, ու ինչ էր տեղ ունենում, այ երբ որ մի հատ սխալ բան են արտահայտվում, այս այդ քարն ա միջավայրում, այս սխալ խոսքը գլորվելով սկսում ա ծնել բամբասանք, յուրիշ քարը սկսում ա ծնել, պոկել այն մի քարին, ինչ կռիվ, ատելություն, քննադատություն, ու պատկերացնես այս մի հատ քարից
ինչքան քարիրա փոխվում ու գլորվում։ Ինչա պետք անել։ Սանձենք մեր լեզուն։ Մյուս բանը, երբ որ աղոթում ենք, սողակի բաներ եմ ասում, որոնք որ մեզ շատ պետք է, երբ որ աղոթում ենք, եկեք ավելի շատ Աստծու հետ խոսանք մեր, ոչ թե մեր կարիքների մասին, այլ Աստծու հետ խոսալուս ավելի շատ խոսանք Իրանից, քան թե մեր կարիքներից, Աստծու հետ խոսալուս խոսանք մեր շնորհակալություններից, մեր շնորհակալ սրտից, մեր ուրախությունից, մեր ցնցունությունից, մեր գոհությունից, ոչ թե Աստծո հետ խոսալուս անընդհատ խոսանք մեր կարիքներից։ Այ սա այն մասերն է, այն հատկություններն է, երբ որ մենք սրանց մեջ ենք, այդ ժամանակ դա մեր թույլ տեղերը դևերը տենում են ու մեզ թուլացնում են։ Շատ ու շատ իր պետք ալնենք մենք սրա մեջ։ Այնքան բանկ այս թեմայի հետ կապած, որ կուզեմ խոսանք, ուղղակի ժամանակ արդեն սուղ է։ Հիշենք, որ Աստծո խոսքը ավելի մեծ է, քան թե մեր պրոբլեմները։ Շատ ժամանակ մեզ խնդրի առաջ է կանգնացնում մեր սխալ մտածելակերպ։ Լավ, ասենց էլ ո՞նց հանելու։ Բա հիմա ասենք, թե այս երկիրը սենց որոշեց, ի՞նչ հանելու։ Այս որոշումը սենց էլ է, ո՞նց հանելու։ Ինչ անենք, բարո։ Ինչ անենք։ Եկեք հիշենք այս խոսքը, որ Աստծո խոսքը, Աստծո խոստումը, Աստծո որոշումը մեր պրոբլեմներից մեծ է։ Ինքը հզոր է։ Մեր հույսը դնենք այս հզոր խոսքի վրա, ոչ թե մեր հույսը դնենք ինչ-որ մի չնչին բանի, որը որ ասենք ինչ-որ մի եղանակ չի փոխելու։ Եկեք նայենք մեր ընտանիքին։ 8 հոգի ենք, ոչ մեկս էլ չենք աշխատում։ Ո՞վ է մեզ պահում։ Մինչև այսօր խնդիր չունենք, փառք Հիսուսին, բայց չգողանանք մեր աղոթքների մեջ, բայց չուրախանանք, չծնցանք մեր Աստծուց։ Ինչո՞վ է տարբերվում այն օրերից, որ աշխատում ենք այսօր։ Ոչ մի բանով։ Ոչ մի բանով, փառք Հիսուսին։ Այնչքան գոհանանք ու ցնցանք, ինչքան օրհնություններ երկենք, ինչքան դադարենք, ասենք, վատատես լինելուց, այնքան մեր բոլոր ճեղքվածքները փակվելու է, մեր օրհնությունները դուրս չի հորդելու ու դիվական աշխարհը չի կարողանալու մեր հետ ինչ որ մի հատ բանի մեջ մտնի, գործարքի մեջ մտնի, չի կարողանում մեզ տապալի, մեզ գցի, մեզ թուլացնի, չի կարողանում, որովհետև մեր ներսում բնակվողը Տերն է։ Գիտեք, 10 կույսերի առաքի մեջ, 10 կույսերի, ես էլ խոսանք ու վերջացնենք, 10 կույսերի առաքի մեջ, ուրեմն ասում է 5-ը իմաստուն էին, և 5-ը ինչ էին միլեն։ Հիմար։ Գիտեք, բայց հարցը որն է, որ 10-ն էլ եկեղեցուց էին, բայց ասում է 5-ը իմաստուն էին, 5-ը հիմար էին, ովքեր որ Սուրբ Հոգով լցված էին, նրանք իմաստուն էին, ովքեր որ Սուրբ Հոգով լցված չէին, նրանք հիմար էին, ու գիտեք իրանց հիմարությունը ինչու՞ էր, որ եկեղեցի էին գնում ու Սուրբ Հոգով չէին լցվում։ Հասկացաք, չէ՞։ Տիրոջ տուն գնաս, ոնց որ գնաս ծարավ, գնաս աղբյուրի մոտ ու ծարավ տուն գաս, բայց չեն ասի այն մարդ հասել է իր ընդդեմ, բա մի հատ կուշ չխմեցիր։ Տաս կույսերի առակը գիտեք ինչի նման է, ոնց որ այրոպորտի, երբ որ սամալյոտը գալիս է, որ պետք է վայրեժք կատարի գիշերով, ոնց է ինքը իմանում, որ ես իրա դարոշկին է, պալասանը, վերևից երբ որ գալիս է իջնելու, լույսեր է վառած, ինքը գալիս է, ու իզ լույսերի մեջ իջնում է, Հիսուս գալու այս հետ իրա լույսերի մեջ իջնում է։ Իմացաք, այս 5-ը այդ լույսերն էին, այն հիմարների մոտ ինչի տերը չգնաց, որովհետև իրանք չէին երևում, իրանք չկային, իրանք եկեղեցու խավարն էին, իսկ այս 5-ը այն լույսերն էին,
ում մեջ որ Տերը եկավ, այսինքն Տերը ում մեջ որ իրա լույսը, իրա պատկերը տեսավ, այն դեր գալու է իրա ժողովրդին տան։ Վերջացնենք այս խոսքով։ Թող Տերը փառավորվի մեր ամեն մեկի ապրած կյանքի են ամեն մի բարի պտուղներով։ Ամեն։ Թող Սուրբ հոգու պտուղները գա մեր մեջ առատապես։ Սուրբ հոգու պտուղները առատապես գա մեր մեջ։ Գաղատացիս 5-րդ գլուխ 22-րդ համարից սկսած, լսեք։ Բայց Սուրբ հոգի պտուղը այս է։ Ես Աստծուց հիմա սա եմ խնդրում մեր բոլորի համար։ Ընդունում ես։ Ասա ընդունում եմ։ Ընդունում եմ։ Բայց Սուրբ հոգի պտուղը այս է։ Սեր, խնդություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Այս պտուղներով թող Տերը օրհնի մեզ։ Այս պտուղներով մենք ինչքան ժամանակ որ լեցուն ենք, Դևը մեզ միշտ հեռվից է նայելու։ Ու իր բնավորության համեմատ, որ ինքը զանազանում, ինքը հեռվից տենում է, այս անոթ, այս մարդը դատարկ է, թելիքն է, ինքը միշտ մեզ շատ հեռվից է նայելու, որտեղ միշտ տենալու է, որ մենք լիքնենք Հիսուսով։ Ու ինքը ինչի՞ չի կարողանալու գա մեր մեջ, որովհետև ինքը խավար է, իսկ մենք Հիսուսով լույս ենք։ Իսկ խավարը լույսի մեջ չկա։ Չկա։ Լույսը միշտ է հալածել խավարին ու միշտ էլ հալածելու է։ Որտեղ լույս կա, այնտեղ խավար չկա։ Ամեն։ Մնանք Տիրոջ լույսի մեջ։ Լույսը խավարի խանգարիչն է։ Ամեն։ Փառք Հիսուսին։